As a volunteer coach, I find it really rewarding to help these kids in coaching and practice and games when the time comes. It's really, really fun to see how driven they are and help them get their skills developed, and when their game time comes around, how confident they are. You see just the reward you get in their faces. So that's what makes me do what I do. Through the network of AGBU Sports, I've learned that I'm a part of something bigger and greater than just a game. We're all connected through common interests and our pride and heritage. My son really enjoys being in the Saturday program for the athletics department at AGBU, and he's able to spend some time getting some good physical activity, spending some time with his friends, and we're able to come down and watch him during the soccer program every Saturday, so he really enjoys it. Some of the best times I've ever had was traveling with my team to the AGBU World Games. Not only did we get to represent our AGBU city, we got to meet fellow Armenians from all over the world. I enrolled my children in the AGBU sports program 5 years ago, and I can't explain the change that they've had over the years. They have great physical activity, they've got a lot of discipline in their life, and they've developed a great friendship with fellow Armenians. I loved watching basketball on TV, but I never thought I'd be good playing it myself. So what I did is I joined my AGBU basketball team. The coaches taught me how to play the game. I gained confidence and I also worked really hard. And now I score points and make assists during games. Although we love playing the game, it doesn't matter whether we win or lose. The important part is we love spending time with our teammates and our sister cities. Հայկական բարեգործական ընդհանուր միության Հայկին մասնաճյուղի եթերից բարի երեկո ձեզ, սիրելի հեռուստատեսի դողներ, ես Մերի Մուրադյանն եմ։ Լուսինեն Ալբանդյան, բարի երեկո։ Ինչպես գիտեք, այսինքն փորձում եմ ամեն անգամ ձեզ հիշեցնել, ամիսներ է արդեն մենք ունենք հաղորդաշար հայկական կազմակերպությունների մասին Սփյուռքում։ Իհարկե բոլորի նպատակը նույնն է՝ հայապահպանման գործը հայրենիքից դուրս, և իհարկե բոլորն էլ հաջողվել են այսպես թե այնպես, մեկը ավելի շատ, մյուսը ավելի քիչ, սակայն հաջողության հասել են, և մինչև այսօր այս հարյուրամյակի օրերին նման կազմակերպություններն են, որ հասցրել են մեզ այստեղ, և մենք կարողացել ենք պահպանել մեր լեզուն, մեր մշակույթը, և մեր զավակներին փորձում ենք մեծացնել հնարավորի չափ հայեր։ Այդ առնչությամբ այսօրվա մեր հյուրն է Տիգին Արաքսի Թաթուլյանը, Հաջնի հայնակցական միության ատենապետուհին։ Եվ եթե սխալ էի, խնդրեմ ուղեցեք։ Ատենապետուհի չեմ, բայց անդամ եմ։ Եղած էի Բեյրութի մեջ, բայց ոչ այս անգամ, որտեղ Գաբրին Սենդիագոյի մեջ, և քիչ մի շատ հերու է Պասադինան, որ միշտ կա, բայց միշտ իրենց ծերնարկներուն և այլն ես ներկա եմ։ Անշուշտ է չկրված օրենք է, որ վերջում պետք է շնորհակալություն հայտնել մեր հյուրերին, բայց ես կուզեմ շնորհակալություն հայտնել ձեզ, որ մեկ հեռացայինի զանգով Սան Դիեգոյից մինչև հոս եկաք և ուզեցիք, որ անպայման մասնակցել այս ծրագրին։ Իմ արմատներուս պատմությունն է, իմ հորս պատմությունն է, և պետք է, որ ես այսօր հոսը լայի, և ես շնորհակալ եմ ձեզի, որ այս առիթը ինձ տվեցիք, որպեսի ես կարենամ իմ սկացումներս, արդահայտություններս տալ այս հերադեսիլին։ Կուզեի, որ Տիգին Թաթուլյան ձեր մասին քիչ մը պատմեիք մեր հեռուստատի դողին։ Որտև դուրսը, երբ որ նստած էինք, ասիք, որ 45 տարի Ամերիկա եմ։ Այո։ Բայց Հաջնցի եմ։ Այո։ Եվ Հաջնի հայնակցական միության անդամուհիներ են մեկը։ Այո, այո։ Ես ծնած եմ Լիբանանի Բեյրութ քաղաքը, Հաջնթաղի մեջ, նոր Հաջնթաղի մեջ, երբ որ հաջնցիները
աքսորեն վերադարձան, իրենց առաջին գործը եղավ հաջն թաղմը կազմակերպել, հաջն եկեղեցի, հաջնո մեջ եկեղեցի մշինել, հաջնո մեջ թբրոց մշինել, և կոչեցին այն անունները, որոնք հին հաջնի մեջ, Գելիգյո հաջնի մեջ ունեին այդ անունները։ Ուրեմն ես հաջախեցի այդ Սահակ Մեսրոբյան թբրոցը, հաջախեցի հաջնո Սուրբ Քևորք եկեղեցին, և իմ գրթությունս հաջն թաղի մեջ եղավ, ամբողջ հաջնցիությամբ լեցված է իմ հոգիս, որտև հայրս և մայրս հաջնցի եղած են, և գխոսեինք հաջնո փարփարը մեր տան մեջ։ Ինձ համար շատ հուզիչ, սիրելի, անուշ լեզուն է հաջնի լեզուն, հաջնո փարփարը, անոր համար ես շնորհակալություն կհայտնեմ, որ այս առիթը ինձ դվիք, որպեսզի արդահայտեմ իմ սկացումներս։ Հիմա հաջնո փարփարի մասին, քանի որ խոսեցանք, ձեր զավակները ևս գիտեն, կհասկնան, բայց չեն գիտեր, կհասկնան, ինչ որ ես կխոսիմ, կհասկնան, բայց չեն գիտեր, որովհետև ես ինքս անձամբ շատ կարևոր կհամարեմ նաև տվյալ շրջանի բարբարը պահպանելը իբրև մշակույթի պահպանության ձևը։ Այո, իմ վերջին քիրքս, որ պիտի լա, և իմ դոկտորաս պիտի առնեմ փարփարներու մասին, Հայաստանի Հրաչի Աջարյանի ակադեմիայեն, որ քանի ամիս հետո պիտի երթամ ներկայացնելու համար, արդեն ընդունված է 44 փարփարներ իրար փախտադելով, մասնավորապար հաջնո փարփարը, և խաչագիրներու աստեցությունը հաջնո փարփարին վրա, այս ձևով պիտի ներկայացնի։ Իսկ այդ փարփարները արևմտյան Հայաստանի շրջաններու փարփարներն են, թե մասնավորապար, բայց ոչ բոլորը Հայաստանի մեջ, Լենինագանի շրջան, շրջանները արևելյան եւ արևմտյան։ Այո, բայց ամենաշատը արևմտյան շրջանի փարփարներն են, մասնավորապար հաջնո փարփարը։ Ձեր ամերիկյան անցյալի մասին կուզեի, որ լսեին մեր հեռուստատի դողները։ Այո, 1969-ին եկա Ամերիկա ամուսնանալու համար ամուսինիս հետ, Միսակ Թաթուլյան, որ այժմ քահանա է, դեր դաթև ավակ քահանա Թաթուլյան, Սանդիագոյի քահանան է ինքը, ուրեմն ես երեցկին եմ Մևլինադետը։ Ուրեմն, այսինքն ձեր պարտավորությունները շատ ավելի մեծ են իբրև երեցկին։ Այո, հոգևոր դաստիարակություն եւ միայնադեն ասկային հասարակական գործունեություններ։ Ուրեմն այստեղ բան մտավորս եմ, հայրս շատ գցավեր, որ իր աղջիկները, երկու աղջիկները ինձ մի առաջ ոչ հաջնցիներու հետ ամուսնացան, իրենց ամուսնության օրը ինքը շատ դխուր էր, ասի, հայրիկ, ինչու քիթդ կախած նստած ես, սա ինչ պիտի լա, օդար պիտի առնեն, ասի, որ օդար պիտի առնեն, արաբ պիտի առնեն, չէ, սա հաջնցի չեն, յոզղացի են, ասպես ամբես, հայրիկ, ասի, երբ որ ես մեծնամ, 12 տարեկան էի, երբ որ ես մեծնամ, ես հաջնցի պիտի առնեմ, ուրեմն ես փախտավոր եղա, որ հայրս ուրախացուցի եւ զիս, որ հաջնցի երդասարտի մի հետ ամուսնացա, 1969-ի հոկտեմբեր 19-ին եկանք Ամերիկա, Շիկագո քաղաքը, և ատկի հետո Շիկագոյին հետո վերադարձանք Պասադինա, Կալիֆորնիա, և հոն քանի մը տարիներ հետո, 5 տարի հետո որոշեց, որ ինքը քահանա պիտի լա, և քահանա 40 տարվա քահանա է, ծեռնատրվեցավ քահանա, այդպես։ Եվ դուք, ինչպես որ լսեցի ականջիս ծայրով, նաև տարիներ շարունակ դասախոսած եք պրոֆեսոր Ամերիկայի մեջ։ Այո, ես Ֆրեսնոյի եղած շրջանի մեջ, Ֆրեսնոյի քոլեջի մեջ հայերեն և մշակույթ դասավանդեի, հետո Ռիդլի քաղաքին մեջ հոնալ քոլեջ կար, հոն ուրեմն հոնալ հայերեն և մշակույթ, հայերեն լեզու և մշակույթ, և հետո երբ որ վերադարձանք, եկանք և հաստատվեցանք Սան Դիեգո, UCSD-ի համալսարանի լեզվագիտության և հայերենի և մշակույթի դասախոսի։ Եվ այս քանի տարի է հանգստյան կոչված եմ, բայց միևնույն ադեն եկեղեցիին մեջ ես շաբաթօրյա, գիրակնօրյա դասավանդություններ ու հետևիմ, և
50 տարի է ես կարծեմ կպաշտոնավարեմ սրդով եւ հոգով ուսուցիչ այո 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 մենին ադեն թերթերու թղթակից եմ եւ քիրքերու հեղինակ եւ այլն եւ այլն Գիտեք ինչ մի քիչ շեղվել է մեր այսօրվա հարցազրույցից, բայց ինձ համար շատ հետաքրքրական է արդյոք այդ հայկական դասընթացները, որ կային Ֆրեզնոյի մեջ եւ ավելի ուշ Սանդիագոյի մեջ, օդար ազգեր կային մասնակցող։ Այո, գային, ինչպես որ ամուսնացած էին օդար աղջիկա հետ կամ օդար տղու հետ։ Ուրեմն գուկային եւ անոնքալ հայերեն գսորվեին, որպեսի գարենան քիտնալ հայ ժողովրդի մասին, լեզվի մասին եւ իրենց ընտանիքներուն հետ կապ ավելի սերտանա։ Եվ այդպես աշակերտ աշակերտուիներ ունեցած են։ Այսինքն պատճառ կար, պատճառ ունեին, որպեսի իչալուց խառ ամուսնությունների մեջ միշտ գերակշռում է հայկական կողմը։ Ասենք իհարկե դիտարկում եմ ասում, որ պաշտոնական գիտահետազոտական աշխատանքի հետ արդյունք ասել եմ մեր տեսածները։ Հա, եթե ամուսնից մեկը հայ ու կապ չունի ամուսինը, թե գինը միշտ հայկական կողմը մի քիչ ավելի գերակշռում է։ Ձեր դիտարկումը ի՞նչ է։ Գարցեմ հայ գինը ավելի զորավոր է, քան թե հայդղան։ Հայ գինը որ ահագին աշակերտներ ունի, որ դուքան հիմա շապատորիա դբրոց իրենց մամաները կփերեն որ ամուսնացած են օդարներու հետ ուրեմն մայրն է որ կփերե իր զավակը եւ հոն հայերեն լեզու գսորվին հայկական գերագուրներ գեպվին եւ ամուսինները շատ ուրախ կլան որ իրապես լավ շրջանագի մեջ են իրենց զավակները որտոն հոն իգնություն մգա ամերիկայի մեջ տարածված է ամեն բան բայց հայ գինը հակառակ անոր որ ամուսնացած է օդարի հետ կպահի եւ կպահպանի թե եկեղեցին թե հայությունը թե հայկական ճաշերը քանի որ ճաշերի մասին խոսեցինք ես գրեթե բոլորին հարցրեցի այս նյութի մասին հաջընտիները վստահ եմ ունեն իրենց յուրահատուկ հատուկ իրենց կերակրատեսակը որն է այդ ջիդաբուր գսեն իրենց մատաղ գսեն ուրիշներ ուրեմն ամեն հոկտեմբերին հաջնո հերոսամարտի դարեթ հարցի առիթով անպայման պետք է որ այդ ջիդաբուրը եպվի ոչխարի միսով եւ բլուր չէ բայց ծորեն Սորենի բես գորգոտ գորգոտ գորգոտով ադիգշինեն եւ գփաժնին փոլորին իրենց հարիսայի պես հարիսայի պես հարիսայի պես այո հետո ուրի կլոնգսեն ասպես քովտեն եկա միջուկով քովտային անունը կլոն է կլոնգշինեն շատ կսիրեն չի քովտե չի քովտեն հա ես ալ շատ կսիրեմ եւ ուրեմն ամեն շաբաթ օր ադիգա պետք է որըլա քիշնալ օղի գտնեն միասին եւ գխմեն թուրթրացի գուքան միասին եւ այդպես այսինքն հաջոնցիները գսիրեն խմել այդքան շատ չէ բայց այդքան շատ չէ քինեմոլ չեն բայց գխմեն մանավան չքովտային հետը եւ գերքեն գուրախանան հետո գուլան Այսինքն խմեցին վերջը գուլան, գուլան եւ գհիշեն, եւ գհիշեն իրենց անցյալը, իրենց կոդորածը, իրենց ծնողներու չարչարանքները, մահը եւ այլն գուլան, հետո մամաները գերթան եւ սուրճ կեփեն, գխմեն, հետո գքնանան եւ այլն եւ այլն։ Այդպես այդպես պարզ հասարակ, ինչպես բոլոր հայերին է բնորոշ, շատ պարզ, շատ պարզունակ հասարակ սուրճ կերագուր հավատմը օղի ընդանիքի շուրջ բայց ամենայնտեղս the bottom line is that շատ ընդանիքի oriented շատ ազգ ենք մենք հետո արմատներին շատ հարազատ ասենք տեսեք քանի տարի դուք արդեն ամերիկայում եք ապրում բայց ձեր արմատներին այնքան ամուր եք կապված որ դա մեր ինքնության ու բոլորիս է դա վերաբերում ես էլ լուսում հիմա մենք դա է որ չենք ուզում որ երեխաները կորցնեն որտեղ մենք կապված ենք մեր արմատներին բայց ինչպես պիտի կապենք մեր երեխաներին հիմա դուք ձեր զավակներին օրինակ համարում եք իրենք իրենց հաճույքի համարում են այո այո շատ հաճույքի են շատ հայ են շատ եգերեցասեր են եւ բոլորն ալ ասկային ցանկին մեջն են ադոր համար ես շատ ուրախ եմ դղաս Պասադինայի եգերեցվող հոգապարծուներեն մեկն է եւ ամեն գիրագի զավակները երկու հատ զավակ ունի Նայրա եւ Վանի
եւ անուն կդանի եկեղեցի, հետո Գերթան հայկական դպրոց Հովսեփյան վարժարան եւ Գարդասանեն եւ Գերքեն ադիգա շատ մեծ ուրախություն գտա իրեն իրեն եւ բզդիկները եւ որսենք որ թուք ուրիշ դպրոց պիտի երթակ չեն ուզեր ուզեն որ հայկական դպրոց հիմա հայրենակցական միությունը կա հաջորդ այո այո եւ Լոս Անջելեսի մեջ է այո Գետրոնը Պասադինան է Եվ Արժանտինի մեջ շատ զորավոր են։ Ասկե քանի մի տարի առաջ ես եւ ամուսինս դեր դաթևը քացինք Արժանտին եւ հոն 5 հարգանի շենք ունին եւ միշտ գուքան մարաշցիները, զեյթունցիները, քովքովի այն թեփցիները գուքան իրար հետ նարդի գխաղան, թավլու գխաղան եւ իրարու Փարփար գխոսին, մարացիները իրենց փարփարով հաջընցները գուրախանան։ Բայց իրար գհասկնան մարացիները եւ հաջընցները։ Այո, գհասկնան, որովհետեւ քրեթե փարփարները նմանություններ ունին օ-ի եւ այ-ի դարբերությունները կան։ Օրինակ մայր բիդիսեն հաջընցները միշտ ան օ-ի գվերածեն, մոյ գսեն։ Անոնքալ ա գսեն եւ այլն ասպիս կհասկնան իրարու։ Օրինակի համար քեսապցիները, ուսալերցիները ինձ համար